Այս պահին Հայաստանում 11470 մարդ հիվանդ է COVID-ով։ Բժշկական կենտրոններում կորոնավիրուսով հիվանդների համար նախատեսված մահճակալների 85%-ը զբաղված է։ Կորոնավիճակը Հայաստանում մնում է լարված։ COVID-ով պացիենտների բուժման համար ուրեմն ծավալված են 18 բժշկական կազմակերպություններում 2156 մահճակալ, որից զբաղված է 2006-ը։ Պատվաստումների ցուցանիշը չի գոհացնում նախարարին, թեև նշում է, որ վերջին օրերին կտրուկ ավելացել են պատվաստվողները։ 38440 մարդ է պատվաստվել։ Մինչդեռ ամիսներ շարունակ մեր երկրում օրական հազիվ 2-3000 մարդ էր պատվաստվում։ Հոկտեմբերի 1-ից գործող օրենքն է հավանաբար պատճառը, որ երակի աճել է պատվաստվել ցանկացողների թիվը։ Նախարարը այսօր կառավարության նիստում էլ հիշեցրեց, հոկտեմբերի 1-ից չպատվաստված աշխատողները 14 օրը մեկ պետք է գործատուին ներկայացնեն ՊՇՌ թեստի բացասական պատասխան։ Հոկտեմբերի 1-ից աշխատակիցը ներկայանալիս պետք է ներկայացնի կամ ՊՇՌ տեստի բացասական տեղեկանք կամ հակացուցման մասին բժշկի կողմից տրված տեղեկանք, բացառություն են կազմում ուրեմն պատվաստված քաղաքացիները եւ հղիները։ Նախարարն էլ չի հերքում, պատվաստումը ամբողջովին չի ապահովագրում վարակվելուց։ Հենց այս պահին կա պատվաստանյութի 2 դեղաչափն էլ ստացած 280 կորոնահիվանդ։ Պատվաստումը այո 100%-ով չի մեզ բացառում վարակման ռիսկը, այն շեշտակի նվազում է, բայց ամենակարևոր նպատակը, որ այս քաղաքացիները հիվանդությունը տանում են ավելի թեթև եւ ելքը անգամներ անգամ ավելի հավաստված լավ ելք ունենք։ Վարչապետը զարմանում է, ինչու են մարդիկ զարմանում, որ կառավարությունը ստիպում է կամ պատվաստվել, կամ ամսական մոտ 30,000 դրամի թեստ հանձնել։ Ըստ Փաշինյանի, սա ամենևին էլ չի նշանակում, որ իրենք լրացուցիչ ֆինանսական բեր են դնում քաղաքացիների ուսերին։ Մարդկանց համար ամենևին որևէ լրացուցիչ ֆինանսական ծախ չի սահմանվում, որովհետև մարդիկ այդ ծախսը անելու անհրաժեշտությունը եւ կարիքը չունեն։ Պետությունը, կառավարությունը հոգում է, որ այդ բոլոր մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները, բացարձակապես անվճար ստանան պատվաստում։ Այսինքն որևէ քաղաքացին ինքն է ընտրում ծախսանի թե ծախսչանի։ Հայաստան Դաշինքից սահմանադրագետ պատգամավոր Արամ Վարդևանյանը ԱԺ պատգամավորների 1/5-ի ստորագրությունները հավաքել ու պատրաստվում է դիմել սահմանադրական դատարան, խնդրելով կասեցնել նախարարի հրամանը։ Պատվաստումները շատ կարևոր երևույթ են, բայց պատվաստումները մշտապես յուրաքանչյուր անձի գիտակցված որոշման արդյունքը պետք է լինեն։ Այսինքն մենք ամեն օր պետք է տեսնենք, թե ինչպես է կառավարությունը բացատրում սոցիալական գովազդներով, այլ հարթակներով, թե ինչի համար է պետք պատվաստվել։ Բայց երբ դրա փոխարեն մարդկանց ասում են նվազագույն աշխատավարձի նման ցածր լինելու պայմաններում, որ գնացեք ձեր գրպանից 14 օրը մեկ ՊՇՌ հետազոտման ենթարկվեք, կամ էլ գնացեք ու պատվաստեք, սա ստացվում է հարկադրանք։ Պետությունը ինչի համար չի ուզում այդ ծախսը իր վրա վերցնել։ Այսօրվա տվյալներով մեր երկրում 385503 մարդ է պատվաստվել։ Վարչապետն ասում է, նրանցից ոչ մեկի մոտ հիշատակման արժանի բարդություններ չեն առաջացել։ Գայանե Բալայան, Անի Ղանդիլյան, Հայլուր։